Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնն այսօր կանցկացնի առցանց քննարկում բռնության դեպք մանկապարտեզում ինչպես կանխարգելել թեմայով։ Ներկայացնում մեր բանախոսներին Միրա Անտոնյան, հոգի երեխաների աջակցության կենտրոնի ղեկավար, Վիկտորիա Ռստակյան, մեր բակ մանկապարտեզ հաճախող երեխայի ծնող, Լիլիթ Հակոբյան, մեր բակ մանկապարտեզ հաճախող երեխայի ծնող եւ Փարանձեմ Խանգելդյան, նոյեմբերի թիվ 2 մանկապարտեզի տնօրեն, Նելի Խաչատրյան, Ինդիգամի զարգացման կենտրոնի համահիմնադիր հոգեբան, մանկավարժ, մասնավոր նախադպրոցական հաստատությունների ասոցիացիայի հիմնադիր խորհրդի անդամ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ քննարկմանը մասնակցելու հրավեր ենք ուղարկել նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն։ Մինչ այս պահը դեռ հաստատում չենք ստացել, որպես պատճառաբանություն նշվեց, որ մասնավոր մանկապարտեզը լիցենզավորում չունի և այդ պատճառով նախարարությունը իրավասու չէ։ Եվ այսպես համացանցում հայտնվեց ձայնագրություն, որում մեր բակ մասնավոր մանկապարտեզում դաստիարակն ու դայակը վախեցրել, ծեծել ու ճնշել են երեխաներին։ Մասնավոր մանկապարտեզը նշեմ, որ 3 մասնաճյուղ ունի, դեպքը տեղի է ունեցել Զեյթունի մասնաճյուղում։ Մեդիա կենտրոնը կապ է հաստատել մանկապարտեզի տնօրինության հետ, քննարկմանը մասնակցելու հրավեր է ուղարկվել նաև նրանց, սակայն Բաղրամյան մասնաճյուղի տնօրեն Անի Հայրապետյանը մեդիա կենտրոնի հետ զրույցում նշեց, որ այս պահին ձայնագրության փորձաքննություն է տեղի ունենում և դեպքին կանդրադառնան միայն փորձաքննության ավարտից հետո։ Քննարկումը, հարգելի բանախոսներ, սկսենք Վիկտորիայից։ Վիկտորիա, խնդրեմ նշեք, որպես ծնող ինչ չափանիշների հիման վրա է կընտրել այդ մանկապարտեզը, ծնողի համար ինչ չափանիշներ են ընդհանրապես կարևոր ընտրություն կատարելիս, ինչ ակնկալիք եք ունեցել և ինչու որոշեցիք ձայնագրիչ տեղադրել, ինչ մտավախություններ եք ունեցել, խնդրեմ։ Թին ինձ խորհուրդ են տվել ինձ ծանոթ մարդիկ, որոնք իրենց երեխաներին տանում են այդ մանկապարտեզ և ծնողները գոհ են։ Եվ ես անձամբ ճանաչում եմ այդ ծնողներին, վստահում եմ այդ ծնողներին, այնուհետև մենք այցելել ենք ամուսնուս հետ և զույգերից մեկի հետ, բալիկիս հետ մանկապարտեզ, ծանոթացել ենք շենքային պայմաններին, սենյակները, որտեղ են քնելու, որտեղ են լվացվելու, որտեղ են հաց ուտելու, որտեղ են խաղալու, և պայմանները ոչինչ, կարծես թե լավ էին, ժամերն էլ բավական երկար էին, չնայած ես այդքան երկար չէի պատրաստվում թողնել իրենց ժամային առումով, վճարն էլ բավականին հարմար էր, երկու երեխայի համար էլ զեղչ առաջարկեց, և մեկ կարևոր հանգամանք, որ իմ բնակության վայրին մոտ էր այդ մանկապարտեզը, այսինքն ես ենթադրում էի, որ իմ երեխայի հետ աստված չանի մի բան լինի կամ ինքը լացի չհարմարվի, ինձ պետք է զանգեն ու ես կարողանամ մոտենալ։ Այսինքն ինքը նշեց, որ տնօրենը նշեց, որ 4 անգամյա սնունդը, սնունդի մեջ պարտադիր օգտագործվում է միս, թարմ պատրաստված, ունեին խոհանոց, որտեղ պատրաստվելու էր ուտելիքը, այցելելու էր լոգոպեդ շաբաթը 2 անգամ, տարբեր խաղեր էին ու ներկայացրեց, նույնիսկ խաղալիքները ցույց տվեց, պար, երգ եւ այլն, դա այդպես ներկայացվել է մեզ։ Իսկ ինչ մտավախություններ ունեիք և ինչու որոշեցիք ձայնագրիչ տեղադրել։ Սկզբից ոչ մի տենց մտավախություն չունեի, երեխաներին ուղարկել եմ անցի 30-ին, կեսօրով, ապա 2-ին ամբողջ օրով, և հենց ամսի 1-ին երեխաներս վերադարձան այլայլված, ոնց որ ուրիշի երեխաներ լինեին, անընդհատ բրոշ էին անում, որ ասենք մի քիչ նեղվում են երեխաները, ոնց են ասենք լացելուց առաջ բրոշ անում, իրենք 2-3 ժամ անընդհատ իրանց հետ ինչ խոսում էին, այտենց բրոշ էին անում, նորմալ կոնտակտի դուրս չէին գալիս, ես ասեցի լավ, երևի ստրեսը առաջի օրն է, բայց իրանք այտենց շատ շփվող, ուրախ, զվարթ երեխաներ են, էլի, ասեցի լավ, հեսա մի ժամ կանցնի, ոնց որ կհարմարվեն տան միջավայրին, մինչև քնելը ինչ-որ տենց ստրեսային վիճակներում էին, գիշերը հանգիստ չքնեցին, ամսի 2-ին ուղարկեցի։
Ու Լուսինեին ասեցի, շատ հուզված էին երեխաները տնորենին, ասեցի, եթե իրանք այդտեղ նեղվում են, լացում են, ոչինչ, եկեք կարճ-կարճ թողնենք, եթե լացում են, զանգեք, ես կամ վերցնեմ։ Ասեց, անհոգ եղեք, իրա սիրելի բառն անհոգ եղեք, ոչ մի խնդիր չկա։ Ամսի երկուսին ավելի վատ վիճակով այլայլված եկա, ես վերցնելուց դայակին հարցրեցի, հոչ են լացում, ոնց են քնում, ոնց են ուտում, որտեվ սոված էին գալիս երեխաները, հարձակվում էին ուտելիքի վրա, ես էլ մտածում եմ, երևի այնքան շատ են զբաղացնում, պարում, երգում, ուրախանում, որ այդ երեխեք էներգիա են ծախսում, գալիս են ու սկսում են ախորժակով ուտել։ Դայակը նույն ձև ժպիտով, բարեհամբույր, վայ սիրելիներս, քաղցրիկներս երեխաների հետ, ես են խաղացել եւ այլն, ոչ մի խնդիր չկա, հանկարծ չմտածեք, մենք զարմանում ենք, բան։ Ամսի 3-ին արդեն որոշեցի ես կերակրեմ, նոր ուղարկեմ երեխաներին, ժամը 10-ի կողմերը նոր ուղարկեցի ու որոշեցի, որ պետքա հասկանամ, այս երեխաները չեն հարմարվում, թե ինչու՞ն է խնդիրը, որոշեցի ձայնագրող սարք ուղարկել։ Ու ստացվեց այն, ինչ ստացվեց այդ ձայնագրությունից հետո, եկան տուն, բացեցի, լսեցի ու ահա որ էր։ Թեև ձայնագրությանը շատերն են ծանոթ, բայց եթե հնարավոր է, հակիրճ ներկայացրեք, համ ինչ սպառնալիքներ եւ ճնշումներ են այդտեղ։ Ահավոր էր, բացի սպառնալիքներից սկսեմ նրանից, որ երեխաները մտնում են ներս, իրենց ամենևին չեն հանգստացնում, 2 ժամ երեխած հեկեկում ա անդադար, 2 ժամ, ու ոչ մեկ չի ասում, վայ Մալիկ ջան, ասենք, ինչ ես լացում, ոչինչ, սենց-նենց, հետո սկսվում ա այդ ծեծուջարդը, այդ վիրավորանքները, իրանց հետ ոչ մի բանով չեն զբաղվում այդ ամբողջ ընթացքում, ոչ դու զգում ես խաղ, ոչ ինչ որ մի բան, միայն աղմուկ, գուլ, սենց երեխաների ձայն ու վժոց ու լաց ու իրանց վիրավորանքները, նույնիսկ կա դանակով մկրատով վիզիտ կկտրեմ, կտանեմ մութ սենյակ, ով որ խելոք չնստի ընկեր Լուսինեի մոտ ա գնալու, ոբշեմ, ինչ որ սենց բաներ։ Շնորհակալություն, Տիկին Անտոնյան ներկայացվեց, հա, միջադեպի մասին մանրամասներ։ Ծնողները, ովքեր նախընտրում են վճարովի ծառայություններից օգտվել, կարծեք թե մասնավոր մանկապարտեզում պայմանները ավելի լավ են, երեխաները քիչ են, եւ այս ամենը հաշվի առնելով, այդուհանդերձ փաստորեն տեղի է ունենում հետեւյալը. Ինչպես կգնահատեք, ինչու է դա հնարավոր եւ ինչպես պետք է կանխարգելել, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ այս կարևոր դրույցին մեզ հրավիրելու համար։ Ցավոք սրտի 20 տարվա փորձառությունը բնության ենթարկված երեխաների հետ աշխատելու ցույց է տալիս, որ մենք խնդիրներ ունենք շատ տեղերում, և երեխաները, ովքեր գալիս են մեզ մոտ արդեն բավական վնասված այդ բռնությունների արդյունքում, ի վերջո շատ մեծ դեռով, և որի հետ աշխատելը ավելի բարդանում է և երեխայի հետ վիճակից դուրս բերելը դառնում է ուղղակի, ինչ ասեմ, ուրախանում ենք, երբ որ մասնակի հաջողվում է։ Այդ վիճակները առաջանում են մի շարք խնդիրներից, այդ թվում համակարգային։ Ես չէի ուզենա կոնկրետ այս դեպքի վրա կենտրոնանալ, որովհետև ինչպես նշվեց ի սկզբանե, գործը գտնվում է քննության շրջանում, և առնվազն կոմպետենտ չի լինի իմ կողմից որևէ դիտարկում անել, որևէ մեղավոր է կամ մեղավոր չի։ Ես կխոսեմ երևույթի մասին և ընդհանրապես այն բացերի մասին, որոնք ստեղծում են պարարտ հող նման երևույթների համար, և լավ է, որ այս ծնողը արձագանքել է Պիկնի Վիկտորիան, բայց շատ դեպքեր կան, որ ոչ էլ ծնողները իմանում են, ոչ էլ արձագանքում են։ Բայց մեդալը ինչպես միշտ ունի մի քանի կողմ։ Տվյալ դեպքում մենք լավ է, որ շուտ ենք գլխի ընկել, որ երեխան իրեն լավ չի զգում այդ մանկապարտեզում, չնայած որ ծնողը նշում է, որ ենթադրում է, որ հարմարման խնդիրներ կլինի և այլը, առաջին սխալը կամ առաջին բացթողումը համարում են բացը հարմարման պլանի մշակման։
երեխան մի միջավայրից միայն միջավայր տեղափոխել է, պիտի ուղեկցվի հարմարման պլանում։ Դուք շատ ճիշտ նշեցիք, գուցե կարճ ժամանակով սկզբով, որտեղ բոլորիս երեխաները այդ ամեն ինչով անցնում են, ոմանք գուցե առաջ են հարմարում, ոմանք միջավայրը երկար է տևում, բայց որ յուրաքանչյուր երեխա մի միջավայրից մյուսը տեղափոխվելուց հաստատ ստրես է ապրում, և խելացի մեծերը պիտի անպայման հարմարման այդպես ադապտացիայի պլան մշակեն, դա անհերթելի է։ Ես հիմա ուզում եմ խոսել այն մասին, որ տարօրինակ է առնվազը, որ մեր երկրում գործում են նախակրթարաններ, եթե լիցենզավորումը պահանջ է, ապա ինձ համար առնվազը տարօրինակ է, եթե պահանջ է։ Առնվազը տարօրինակ է, թե ինչպես կարող է երեխա ընդունել, երեխայի հետ աշխատել նախակրթական հաստատություն, կրթական, դպրոցական, չգիտեմ, բուհական, նշանակություն չունի։ Եթե պահանջը լիցենզավորման երկրում առկա է, ապա ինչպես է, որ գոյություն ունեն առանց լիցենզավորման հաստատություններ։ Մեկ, երկրորդ հարցը, որ կդրնեի, դա լիցենզավորման պահանջներն են։ Զարմանալի չի, գիտեք, որ այդ հաստատության և շատ հաստատությունների տնօրեններ և շատ կրթական մասնավոր որևէ տիպի, ասենք թե հետ դպրոցական ցերեկային ժամերի զբաղվածության մշակույթի նշանակություն չունի, ինչ տիպի էլ որ լինի, համար մեկ պայմանը համարում են արտաքին, ֆիզիկական, այդ կոմֆորտի պայմանները, լավ սենյակներ են, սիրուն գնաբորված, լավ կահույքով եւ այլն, որովհետեւ թե եկողի աչքն առաջերքին դա տեսնում, թե լիցենզավորողին ա շատ կարևոր, նրա համար ա շատ կարևոր, լիցենզավորում են միայն լավ հարմար, չգիտեմ, լավ քառակուսիներ ունեցող, չգիտեմ, լավ տպավորիչ գույներով եւ այլն եւ այլն, բայց լիցենզավորումը, բացի այդ արտաքին պայմաններից, պիտի ունենա բովանդակային պահանջներ։ Բովանդակային պահանջ համար մեկ, իրականում ինչպես է բովանդակությունը այդ հաստատության ներսում կազմակերպելու, ինչ է այս ներկայացնելու դա։ Մեկ, երկրորդը պետք է լինի անպայման մոնիտորինգի մեխանիզմ, ոչ թե վերահսկողության, տվյալ դեպքում ծնողը օգտվել է իր երեխային հետևելու իր անհանգստությունից, իր իրավունքից, եւ փորձել է հասկանալ, որ դեռ ցավալիս երեխայի անհանգիստ վիճակը։ Բայց մի ուրիշ ծնող կարող է դա չանել, եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ իսկորան բացառությունը, որտեղ մեծ մասամբ չեն անում, պարզապես մտածում են, շուտով կհարմարվի եւ կանցնի։ Մոնիտորինգը դա մեր երկրում հասկացվում է որպես վերահսկողություն։ Ժամանակ առ ժամանակ պաշտոնյան կգա, կնայի ձեր փաստաթղթերը, կնայի չորս կողմը, հոսող ջուր կա, արդյոք սանիտարական պայմանները բավարարված են այս կամ այն անհրաժեշտ վայրերում, եւ վերջացած, բովանդակություն ոչ մեկը չի նայում, եւ բովանդակություն ոչ մեկը չի կարևորում։ Ես կուզենայի հետեւյալը տեսնել նոր մեր երկրում։ Գիտեք, լիցենզավորման պահանջ ունենալը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Անհրաժեշտությունը իր հերթին պիտի բաժանվի երկու խմբի՝ ֆիզիկական կամ չափելի պահանջներ, կա այսքան տարած, այսքան երեխայի համար եւ այլն, այն ինչու մենք բոլորը սիրում ենք չափել, լավն է, լավը չի, եւ բովանդակային։ Բովանդակայինը որպես այդպեսին պիտի պարունակի կտոր, որը ոչ միայն վերաբերում է, թե այսօր երեխեք ինչով են զբաղվելու, վաղը ինչով են զբաղվելու, այլ աշխատուժի ներդրաման և աշխատուժի մասնագիտական կոմպետենտության առաջադրվող պահանջներ, ով իրավունք ունի ինչ կրթության, ինչ վերապատրաստման, կոմպետենտության ինչ չափանիշներով ի վիճակի կլինի աշխատել տվյալ հաստատությունում։ Կոմպետենտությունը որոշվում է համընդհանուր չափորոշիչներով, որ կա երկրում, դրան մասնավորը իմ կարծիքով պետք է պլյուս անի, որովհետև մասնավորը պետք է ավելի լինի, ավելի գեղեցիկ պիտի լինի, ավելի համով պիտի լինի, ավելի գրավիչ պիտի լինի, որովհետև դա վճարովի է։ Ես ընտրում եմ այս ծառայությունը եւ պատրաստ եմ վճարել, որովհետև հասկանում եմ, ընդունում եմ կամ ենթադրում եմ, որ այնտեղ առաջարկող պայմանները շատ ավելի լավն են կամ գոնե ինչ-որ չափով ավելի շահեկան են, կամ միայն վայրում։ Եվ աշխատուժի կտորը, բացի այն, ինչ հոգի զբաղվեն երեխաները, ինչ կրթություն պիտի ստանան, ինչ մշակույթի հետ ինչ հաղորդակցություն պիտի ունենան, մեր մասնագետները ինչ մասնակցություն պիտի ունենան այդ տարիքի լուրջ աջակցության կարիք ունեցող երեխաների զարգացման կարիքները բավարարելու համար եւ այլն, աշխատուժին առաջադրվող պահանջները, բացի պարզապես դիպլոմ, պարզապես ինչ-որ տեղը դերապատրաստում, անպայման պիտի լինի աշխատուժի ներդրաման հատուկ չափանիշներ, որովհետեւ երեխաների հետ աշխատանք շատ յուրահատուկ ոլորտ է։ Ես կարող ունենամ կարմիր դիպլոմ, բայց չունենամ համբերություն երեխայի հետ աշխատելու,
Չնանամ սեր այդ գործը անելը։ Գործ պետք է սիրով անել։ Բայց որպեսզի մյուս կողմից նույնիսկ սիրով անող մարդիկ կարող են մի օր այրվել, սպառվել։ Գործատուն պիտի ունենա հատուկ չափորոշիչ, որով ինչ հաճախականությամբ է ինքը մասնագետ հրավիրում, օրինակ հոգեբան, հենց աշխատողների հետ սուպերվիզիան իրականացնելու համար։ Որովհետև մեր երկրում էլ ստեղծված իրավիճակում ամեն մեկս ենք սպառված, եկեք ընդունենք, որ նման լարվածության պայմաններում սկսած առանձին անհատական ողբերգություններից մինչև երկրի մասշտաբով ողբերգությունների ճնշման ներքո են։ Ես չգիտեմ այդ կինը ինչ վիճակում աղել, երբ որ այդպիսի, հա, ինչ որ ինքը արել է, ինչ որ ես եմ լսել, դա այրված մարդու սինդրոմ է, դա պորտպում է, որը ազդարարում է, որ ես էլ չեմ կարող, չգիտեմ ոնց անել, համ չեմ ուզում անել, բայց դա կարա ունենա շատ տարբեր պատճառներ, մեկ ուղղակի ինքը ես ոլորտի համար չի, բայց մյուսը գուցե եւ շատ լավ էլ գոհ են բոլոր իր աշխատանքից, բայց այս փուլում այրված վիճակում է եւ իրան օգնություն ապե։ Դրա համար գործակում դիսկզբանը պիտի կանոնավոր սուպերվիզիա կազմակերպի իր աշխատողների համար եւ կանոնավոր սուպերվիզիայի պահանջը պիտի լինի լիցենզավորման պահանջներից մեկը, չափանիշներից մեկը։ Ես կոգնի, կոգնի, բայց չի սպարի ռիսկերի ամբողջ այդ փաթեթը։ Կլինեն իրավիճակներ, որ նույնիսկ եթե գործակումը բոլոր պահանջները բավարարում է, եւ լիցենզավորումը ունի բովանդակային կտոր, եւ բովանդակային կտորի մեջ կա աշխատուժին առաջադրվող պահանջներ, եւ կոմպետենտությանը աջակցող չափանիշներ կան, աշխատուժին օգնող ուրեմն հատուկ այսպես կոչված խնամքի ծրագրեր կան այդ հաստատությունում եւ այլն, բայց այնուամենայնիվ մարդը իր տեղում չի։ Ես ձեզ հավատացնում եմ, կլինեն եզակի այդպիսի դեպքեր, երբ մարդը տեղում չի, չենք կարող որևէ սոցիալական ռիսկ անհնար է ընդհանրապես չզոհացնել, բայց նվազեցնել, մինիմումի հասցնել մենք կարող ենք ու պարտավոր ենք։ Շնորհակալություն։ Տիկին Խանգելդյան, նախադպրոցական կրթության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը ընդունվեց դեռ այս տարվա մայիսին, հետաքրքիր է նաև պարտադիր դրույթ է լիցենզավորումը, հետաքրքիր է որքանով է կենսունակ այս օրենքը, ինչպես է գնահատում տեղի ունեցածը, եւ Տիկին Անտոնյանը նշեց, հա, աշխատուժի պահանջների ու ընդհանուր առմամբ լիցենզավորման պահանջների մասին, մասնավորապես բովանդակային առումով, ինչ կասեք այս առումով, հա, ինչ պրակտիկան ինչ է ցույց տալիս մինչ այս պահը, ինչ է, ինչ մտնոլորտ է խնդրում։ Բարև ձեզ, նախ իրոք շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ այսպիսի սուր թեմայով քննարկման, բայց կուզենայի վերջապես ոչ թե մենք անդրադառնանք այս կտրուկ իրավիճակներին եւ նրանց հետո սարերես խոսակցությունը, այլ ընդհանրապես մեր երկրում վերականգնվեր հարգանքը նախադպրոցական կրթության նկատմամբ, մասնագետները գնահատվեին ըստ արժանվույն, մասնավոր մանկապարտեզ բացելը չլիներ ազը բացելու նման հեշտ տարբերակ, եւ օրենքը միասնական լիներ բոլորի համար։ Ինչ վերաբերում է այս դեպքին, ես տատիկ եմ եւ ճիշտ ասած, երբ որ համացանցում տեսա, որ հայտնվել է այս ձայնագրությունը, ես չմիացրեցի, բայց երբ որ հրավեր ստացա մասնակցելու, ես պարզապես պարտավոր եմ միացնել։ Եվ շատ սրտի մեծ կսկիծով եմ ասում, որ անմիջապես ես պատկերացրի, որ իմ թորնիկի հետ այդպես եմ վերաբերվում։ Նախ ասեմ, որ ծնողական կրթությունը մանկապարտեզի գործունեության ամենակարևոր մասն է։ Երբ ծնողը գալիս է մանկապարտեզ եւ երեխային բերում է, մանկապարտեզի ղեկավարները մանկական կենտրոն կլինի, մասնավոր կլինի, իրենք պայմանագիր են կնքում, չէ՞, ծնողի հետ։ Եվ այդ օրվանից սկսվում է աշխատանքը։ Եկեք ասենք, որ մեր երկրում նախադպրոցական կրթությունը հայտնվել է աղքատ բարեկամի կարգավիճակում շատ երկար տարիներ։ 94 թվականից որակավորման որևէ գործունեություն Հայաստանում տեղի չի ունեցել։ Այդ ընթացքում, այդ ժամանակական ընթացքում մանկապարտեզ են ընդունվել ոչ թե մասնագիտական կարողությունների, հմտությունների արդյունքում, այլ գիտեք ինչպես։ Եվ ինչ պահանջել այն մարդուց, ով կամ ոչ մասնագետ է, կամ մասնագետ է, որը
չի անցել նորմալ պրակտիկա, ուղղակի դիպլոմ է ձեռք բերել, ես համաձայն եմ Տիկին Անտոնյանի բոլոր ասացների հետ։ Եվ մեր հարգելի Վիկտորիան ասաց, որ գնացինք, պայմանները տեսանք, շենքը լավն է, 4 անգամ կերակրում են։ Հարգելի Վիկտորիա, առաջին ձեզ պետք է հետաքրքրեր, ով է աշխատելու ձեր երեխայի հետ։ Նախ ես կուզենայի իմանալ, ինչ տարիք են ձեր երեխաները, որովհետև երբ որ ձայնագրությունը լսեցի, այնտեղ տարբեր խմբի երեխաներ էին, և ինչ որ մի ժամանակ դաստիարակ ասաց, որ ավագ խմբի երեխաներ դուրս եկեք, շարք կանգնեք, գնում ենք, եթե մասնագետ է այդտեղ աշխատում, ինքը գիտի, որ երեխաները 15-ից 20 րոպեից ավելի որևէ գործունեությամբ չեն կարողանում զբաղվել, անթա պետք է փոխել նրանց գործունեության ձևերը, մանավանդ այն իրավիճակում, որում հայտնվել են մեր երեխաները մարտ ամսից սկսած, գեր ստրեսային իրավիճակում գումարած պատերազմական այս ամբողջ բեռը, որը հեշտ չէ մարսել, եւ միանգամից այսպես փակել այդ պատմությունը եւ սկսել երջանիկ ժպիտներով երեխաների հետ աշխատել, չկա այդպիսի բան, ժամանակ է պետք, որ այս ստրեսային վիճակը անցնի, բայց դա չի նշանակում, որ նախադպրոցական մանկավարժը պետք է, չգիտեմ, մեր մասնագիտությունը մի այլ մասնագիտություն է, մենք իրավունք չունենք մեր հոգսերով, մեր անհանգստություններով, մեր խնդիրներով գալ մանկապարտեզ, մենք երբ որ մտնում ենք մանկապարտեզ, պետք է մոռանանք այդ բոլոր դժվարությունները, եթե ընտրել ենք այդ մասնագիտությունը կամավոր, եւ պետք է ուղղակի լինենք երեխայի կողքին, զրուցենք նրա հետ, իսկ այս իրավիճակում, օրինակ ես մեր փորձից կասեմ, որ մենք ընդամենը 8 օր աշխատեցինք սեպտեմբերին, գիտեք, որ համավարակից ելնելով մենք բավականին շատ հիգենիկ դաթարներ պետք է ունենայինք, որպեսզի ապահովեինք երեխաների անվտանգությունը, առողջությունը, վարակի չտարածվելը, եւ այնտեղ ընդամենը մի 2 ժամ է մնում, որ երեխաներին զբաղեցնենք, այն էլ որոշակի հեռավորության պայմաններում։ Կարելի է շատ հստակ գրաֆիկ կազմել, ինչպես օրինակ մենք արեցինք, հստակ առանձին խմբերը, առանց իրար հետ շփվելու, հեքիաթներով, տարբեր տեսակի զբաղմունքներով, դասերակի հետ, բակ տանելով, այդ ամեն ինչ այնպես ճկուն կազմակերպել, որ այս իրավիճակը հաղթահարեն։ Եթե մենք ուզում ենք միանգամից ամեն ինչ փոխվի մեր երկրում, դա անհնարին է, բայց եթե մենք այսօր ենք արդեն աշխատում մանկապարտեզում, մենք այլ տարբերակ չունենք, քան ինքնակազմակերպվել եւ համապատասխանել մեր կոչմանը, եթե դա մերը չի, ուրեմն պարզապես մենք պետք է թողենք ու դուրս գանք այդ համակարգից, հիմա այդ շրջանն է, եթե մարդը կոմպետենտ չէ, պետք է ինչ-որ մի կառույց լինի, չէ՞, որ մենք խոսում ենք լիցենզավորման մասին, լիցենզավորումը հիմա դարձել է թղթաբնություն, լրացում է ինչ-որ փաստաթղթեր, համապատասխանում է գրականությունը, շենքային պայմանները, գույքը եւ այլը, մասնագետը մնաց չգնահատված, ով է գնահատելու, որտեղ է այդ կառույցը, իսկ եթե մանկապարտեզում թիմ է աշխատում, մասնագետներ են աշխատում, նրանք անթափ գտնում են այդ նորմալ իրար հետ շփման, ինքնակրթման, ինքնազարգացման միջավայրում, քննարկումների միջավայրում, եւ այդտեղ ճարճային վիճակ երբեք չի առաջանա, իսկ եթե մենք այսօր մտածում ենք, որ դե լավ, սպասենք մի օր շատ լավ օրենք կլինի, եւ մենք միանգամից մեր խնդիրները կլուծվեն պետության մեջ, չկա այդպիսի բան, հիմա օրենքից, օրենքը ընդունվել է մայիսին, ես ինքս մասնակցել եմ ազգային ժողովի քննարկումներին, հարցեր եմ բարձրացրել, եւ հարցը բարձրացրել եմ ես այնտեղ, տեսեք ինչ առումով, դու գիտեք, որ կա առողջապահության տեսչություն, կրթության տեսչություն, սննդի անվտանգության տեսչություն եւ այլն, երբ որ վերցնում ենք այդ փաստաթղթերը, նայում ենք այդ ահռելի պահանջները, ուղղակի ապշում ենք, թե մենք ո՞նց ենք հասցնելու մանկավարժական բաղադրիչը տեղավորել դրա մեջ, հիմա եթե մենք ճկուն չլինենք, մենք ոչինչ չեն կարողանել մանկապարտեզում, բացի երեխաների սնունդ մատակարելուց, լվացվելու տանելուց, ասենք առողջության մարմնամարություն, հանգստի ճաշ, հանգստի ժամ, հետ ճաշիկ, հասկանում եք, հո ձգվող չի այդ ժամանակահատվածը, ընդամենը մանկապարտեզում աշխատանք սկսվում է, ենթադրենք ժամը 9-ից,
երկուսու կես ժամ է մեզ մնում այդ ամեն ինչը կազմակերպելու համար, որպեսզի գոնը երեխան զբոսանքել գնա, նոր հանգստանա։ Եթե մենք այդ երկուսու կես ժամը նորմալ չկազմակերպենք, մենք ոչինչի չենք հասնի։ Բայց այդ ամեն ինչ կազմակերպելու համար մասնագիտական հմտություններ են պետք։ Դա 8-ից 6-րդ չի, երբ որ պրոֆեսիոնալների մենք ման ենք գալի ու չենք գտնում հիմա։ Այդ շատ մեծ ցանկություն կա երևի ինչ-որ ժամանակ այսպիսի բան էլ ձգողական բան է ստեղծվեց մանկապարտեզում, որ կարելի է գնալ մանկապարտեզում աշխատել, դե ինչ են անում, որ երեխաներին պահում են, տուն են ուղարկում։ Հեշտ է, ես էլ կարողանա։ Չէ, այդպիսի բան չկա։ Ճգնաժամային տարիքներ գոյություն ունեն, հոգեբանական խնդիրներ գոյություն ունեն։ Այս ամեն ինչը բարդել միայն մանկապարտեզների կամ նախադպրոցական կենտրոնների կամ մասնավոր կենտրոնների վրա շատ հեշտ է։ Բայց պետք է գործող օրենք լինի։ Հիմա օրենքը ընդունվել է, շատ լավ է։ Մենք տարիներ շարունակ սպասում ենք օրենքի ընդունմանը։ Շատ ասեցին, որ այս օրենքը շատ երկար ծավալուն օրենքը եւ բոլոր հարցերը լուծում են, բայց օրենքի հետ պետք են ենթաօրենսդրական ակտեր, չէ՞, որ օրենքը սկսի գործարկվել վրակավորման գործընթացը։ Ուսուցիչները արդեն այդ պրոցեսների մեջ են տարիներ շարունակ, մեր մասնագետները ոչ, որ վերապատրաստումներ լինեն պարբերական, ոչ թե ժամանակ առ ժամանակ 3-4 տարին մեկ, որ ներառականությունը մենք ապահովենք, չէ՞, որ պետությունը ընդունել է համընդհանուր ներառականության գաղափարը։ Չկան այս փաստաթղթերը։ Ես էլի հասկանում եմ, որ այս իրավիճակը ահագին բան հեռացրեց, ահագին բաներ մնացին անավարտ, բայց մանկավարժի մասնագիտություն ընտրած մարդը ինքը պետք է շատ պատասխանատու անձնավորություն լինի։ Ինքը պետք է հասկանա, այս որ անընդհատ ասում ենք ապագա սերունդ, ապագա սերունդը հիմա է ուզում այդ ամեն ինչը։ Այսօր մենք երեխաներին պատրաստում ենք, 10 տարի հետո մենք չգիտենք գիտությունը ինչ թրիճկի զարգացում կունենա եւ մենք ինչ ենք սովորեցնելու այս երեխաներին հիմա, եթե մենք պատրաստ չենք։ Եթե մենք չենք հասկանում հոգեբանություն, չգիտենք, որ երեխային պետք է պարզապես երջանիկ կրթություն ապահովել, պետք չի ծանրաբեռնել գիտելիքներով, պարզապես կազմակերպված հետաքրքիր օր պետք է կազմակերպել նրանց համար։ Այսինքն գլոբալ հարցեր են եւ պետությունը ստեղ չկա։ Երկար ժամանակ չկա, մենք էլ ենք փնտրում, չենք գտնում, մենք անթադ կոնտակտի մեջ ենք ուզում մտնել պետական լիազորմանի նախադպրոցական բաժնի մասնագետների հետ, չի ստացվում, դրա համար մենք ստեղծել ենք ուսուցիչների ուսումնափորձական համայնք Facebook-յան խումբը, որտեղ համախմբվել են եւ պետական, եւ ոչ պետական, եւ մասնավոր, եւ գերատեսչական մանկապարտեզների մասնագետները, եւ մենք զրոյից սկսել ենք աշխատել միասին։ Ինչ որ բաներ են կազմակերպում, մեր փորձն ենք իրար տրամադրում, օգնում ենք իրար, որովհետեւ տարբերակը սա է. Կամ պետք է մենք շարժվենք առաջ, կամ մենք, չգիտեմ, պետությանից այդքան ակնկալիքներ ունենալ պետք չէ, բայց պետությունն է իր գործառույթները պետք է կատարի։ Շնորհակալություն։ Անտիկին Խաչատրյան, եթե հնարավոր է դուք եւս անդրադարձեք այս օրենքին, քանի որ նախկին նախարար Արայիկ Հարությունյանը որակել էր որպես հեղափոխական օրենք եւ նաեւ նշել էր վերապատրաստումների ինստիտուտի մասին, նշել ընդգծել էր, որ ներկայում լուրջ խնդիր կա մասնավոր մանկապարտեզների վերահսկման հետ կապված, սակայն այս օրենքով ներդրվելու է նաեւ վերապատրաստումների ինստիտուտը։ Որքանով է օրենքը կենսունակ, ինչ փոխեց այս օրենքը տվյալ ոլորտում։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Առաջի հերթին ես ուզում եմ Տիկին Ռստակյանից ներողություն խնդրել անձամբ իմ անունից, իմ կոլեգաների անունից եւ բոլոր մանկավարժների անունից, մեծատառով մանկավարժների անունից, որովհետեւ սա սարսափելի միջադեպ է, որը իրավունք չուներ տեղի ունենալու անկախ նրանից մասնավոր թե պետական սեկտորում։ Ես չեմ ուզում խնդիրը տեղափոխեմ մասնավոր բոլոր, որովհետև ցավոք սրտի սա առաջի դեպքը չէ։ Պետք է բոլորս աշխատենք այն ուղղությամբ, որ ոչ մի տեղ չլինի այս խնդիրը, ոչ մասնավորում, ոչ պետականում։ Ուզում եմ մի փոքր անդրադառնալ օրենքին։ Ես շատ ուրախ եմ, որ այս օրենքը
վերջապես ընդունվեց բազմաչարչար երկար տարիներ բոլորը սպասելով, ամեն մեկս մեր տեղից պայքարելով, այո, բացերը շատ էին եւ ես այս միջադեպի մեջ տեսնում եմ երկու մեծագույն խնդիր։ Առաջին խնդիրը դա համակարգային խնդիրն է, որ մինչ այժմ չկար վերահսկողություն եւ այո, ոնց որ ազնել, ինչպես վարսավիրանոցներ եւ ցանկացած խանութ, այնպես կարելի էր մի ցուցանակ փակցնել, չլինելով ընդհանրապես մասնակից ոլորտի, ստանձնել երեխաների հետ դժվարին աշխատանքի պատասխանատվությունը։ Բայց օրենքը մեզ խոստանում է պարգավորել այս հարցը եւ 2021 թվականի մարտից սկսվում է բոլոր հաստատությունների լիցենզավորման գործընթացը, անկախ նրանից մասնավոր են, ինչպիսի ծառայություն են մատուցում։ 23, Նելի ջան, մասնավորները 23։ Մինչև 23 թվականի հունվարը ավարտվում է տիկին փառանձը, բայց սկսվում է 21 թվականի մարտից, սակայն դեռ չկան ենթաօրենսդրական այն ակտերը, որոնց մասին խոսեց Տիկին Փառանձեմը, նոր չափորոշիչները չկան լիցենզավորման, իսկ հների մասին ես կուզեմ անդրադառնամ, ինչպես Տիկին Անտոնյանը եւ Տիկին Փառանձեմը, տեսեք խնդիրը ինչու՞ն է։ Այո, մետրը վերցրած գալիս են չափում են բոլոր սեղանի բարձրություն, աթոռի բարձրություն, լույսի ճառագայթի անկյուն, որը պիտի ճիշտ պահպանվել, ես ընդունում եմ եւ համանում եմ, որ այդ բոլորը շատ կարեւոր են։ Ինչ վերաբերվում է դաստիարակին, այո, ստուգում են դաստիարակի բարձրագույն կրթության եւ համապատասխան մասնագիտության դիպլոմը, որը ցավոք սրտի Հայաստանում այնքան մեծ համակարգային խնդիր է, որ մենք բոլորը շատ լավ գիտենք ու գիտակցում ենք, որ դիպլոմ ունենալը դա դեռևս չի նշանակում մասնագետ լինելը մանավանդ նախադպրոցական կրթության ոլորտում։ Առաջին հերթին, ինչպես նշեցին իմ կոլեգաները, անհրաժեշտ է ապահովել շարունակական կրթության, վերապատրաստումների, ինքնակրթության այնպիսի մեխանիզմ, որ այս բնագավառի աշխատողը մոտիվացված լինի վերապատրաստվելու, ինքն իր վրա աշխատելու, որովհետև իրականում կար կրթության ազգային ինստիտուտ, իմիջայլոց ես էլ եմ այնտեղ անցել որպես տնօրեն վերապատրաստում, բայց չեմ կարծում, որ այն ամեն ինչ ինչ եղել է, բավարար է եղել եւ դրա համար էլ մենք այսօր ունենք այն ինչ ունենք, եւ մասնավոր եւ պետական ոլորտում։ Անկեղծ չեմ ուզում առանձնացնել խնդիրները, այո, մասնավորի խնդիրը նաեւ որ ինչ այսօր չի եղել վերահսկողություն եւ ամբողջ պատասխանատվությունը եղել է տնօրենի բարեխղճության, անձնային որակների եւ մասնագիտական պատրաստվածության վրա, եւ ցավոք սրտի տեսնում եմ, որ միշտ չի, որ դա իրականացնում է, բայց ես կուզեմ այստեղ մի կարեւոր խնդրի նույնպես անդրադառնալ։ Ծնողը նշեց, որ գնացել են, տեսել են բոլոր շենքային պայմանները ու նման բաներ։ Տեսեք, պարոն Տիկին Խանգերյանը նույնպես անդրադարձավ այդ հարցին, ես կարծում եմ, որ այն առաջարկը հիմա որ պիտի անեմ ես, պետք է ամրապնդվի օրենքով բոլոր պարտեզների համար, եւ պետական եւ մասնավոր, որը մենք մինչեւ օրս չունենք ու դա շատ լուրջ խնդիր է առաջացնում, խոսքը գնում է երեխայի ադապտացիայի շրջանում, ծնողի ներկայության մասին պարտեզի ներսում, նույնիսկ խմբի ներսում։ 10 տարի ես յուրաքանչյուր ծնող, որ եկել է, գրել է, հարցրել է մեր պայմանների մասին, միշտ շեշտում եմ, որ գեղեցիկ կարող ենք բոլորս խոսել եւ ներկայացնել, նույնիսկ այնպիսի բաներ, որ չգիտեմ, գոյություն ունեն թե չունեն։ Միայն ներկա լինելով խմբասենյակում, չեմ ասում խոհանոցում, այսինքն պետք է պահպանել բոլոր կանոնները, սանիտարական եւ խոսքը դրա մասին չէ, բայց գեղեցիկ ներկայացնելը դա դեռ չի նշանակում իրականությունը ներկայացնելը։ Ես հորդում եմ բոլոր ծնողներին, կլինի դա մասնավոր, թե նույնիսկ պետական սեկտոր, որովհետև խնդիրները նույնն են, առաջի հերթին շենքային պայմաններից, ուտելուց եւ ամեն ինչից ծանոթանալ ծրագրերին, ովքեր են ծրագրերի հեղինակները, ինչ սկզբունքներով են գրել, ինչ չափորոշիչներ են կիրառել ծրագրերի համար, ովքեր են իրականացնում տվյալ ծրագիրը տվյալ հաստատությունում, եւ այնուհետեւ ծանոթանալ խմբավարների, դաստիարակների, դայակների հետ, անվանեք ինչպես ուզեք, այն մարդկանց հետ, ովքեր որ աշխատելու են ձեր երեխաներին, որովհետև դա ամենաթանկն է, որ մենք բոլորս ունենք ու հանձնում ենք այսպես չմտածելով, բա ում եմ ես տալիս իմ երեխային, ով է այն պատասխանատուն, տնորենն է միանշանակ։
բայց ծնողը ընտրելուց պիտի նաև մտածի ոչ միայն ներկայացած բանավոր պայմանները եւ շենքային, այլ տեսնի ով է աշխատում։ Գիտեք, այո, մասնագիտական բրենաուտի մասին խոսվեց, ես ուզում եմ խոսել նաև մասնագետի Տիկին Փարանձեմը ինձ հետ կհամաձայնվի, մենք այս հարցով շատ ենք իրեն իր հետ խոսել, որ երբեմն մեզ ստուգողները իրանշած շեղում են աշխատանքից, պարտադրելով ժամերով լրացնել մեր աշխատանքային պլանի տետերները, հետևենք այս տողին, հետևենք այս հեղինակին, ինչու էսպես արված, չգիտեք, երբ որ իրենք գալիս են ստուգելու բաց դասերը, հա, կամ հանդեսները, որոնք ընդդիր գրված են եւ ընդդիր ներկայացված են, թեկուզ եւ ես տեսնեմ եւ միևնույնն է, դա ինձ չի տալիս այն իրական պատկերը, ինչ առօրյայում կատարվում է խմբում, ինչպես է, ինչ մեթոդներ են կիրառում իմ երեխայի հետ աշխատելուց, ինչ բարեր եւ ինչ տոնայնություն է օգտագործում իմ երեխայի հետ աշխատելուց։ Ես շատ ավելի կարևորում եմ այս ամեն ինչը, քան 3 տարի ավել սովորելը կամ 3 գույն ավելի շուտ սովորելը, քան մյուսները բարը եւ մնացած ամեն ինչը։ Մասնագետը պետք է ունենա էմպաթիա երեխայի նկատմամբ, եւ եթե նա չունի ոչ մի դիպլոմ, ոչ մի կեղծ վերապատրաստումներ, թղթի վրա գեղեցիկ նշաններ, չեն կարող ոչինչով օգնել։ Երկրորդ հարցը, որ ես կուզեմ այստեղ անդրադառնալ, շատ հաճախ բարձրացնում են տարբեր հարթակներում, սոցիալական մեդիաներում, դա տեսահսման մեխանիզմն է, որ ես կարծում եմ, որ չափորոշիչների մեջ անհրաժեշտ է, վերաբերվում է նաև պետական մանկապարտեզներին, նորից եմ ասում, որովհետև խնդիրը համակարգային է եւ վերաբերվում է բոլորիս։ Ես ինքս դեմ եմ առցանց դիտման 24 ժամ, որ ծնողը տանը նստի սուրճ խմելուց, ոտքը ոտքին գցի, իսկ ինչի՞ երեխան առաջինը չի կանգնել հանդեսին, իսկ ինչի՞ երեխան երկրորդը հանդես։ Բայց ցանկացած ծնող պետք է իմանա, որ կա տեսահսկում 24 ժամյա, եւ ցանկացած պահի, երբ որ ծնողը ունի խնդիր, կարող է մոտենալ տնօրինությանը, խնդրել, պահանջել, օրենքով արդեն թույլատրված, որպեսզի իրեն ցույց տան իր երեխայի առօրյան, հա, կամ այն հատվածը, որը որ անհանգստացնում է։ Այս հարցերը մենք քննարկում ենք մեր մասնագիտական թիմում, մասնավոր նախադպրոցական հաստատությունների ասոցիացիայում, բայց ելեմ ասում, կան հարցեր, որոնք միայն մասնավորներին չեն վերաբերվում։ Իհարկե ընդունում եմ, որ մասնավոր այն հատվածը, որը դեռ լիցենզավորված չի, շատ ավելի խոցելի է ծնողների համար, վերահսկողություն չկա, բայց իրականում կա, բայց սրանք համակարգային խնդիրներ են, որոնք պետք է պետությունը լուծի եւ օրենքով ամրագրի եւ անդրադառնա։ Կուզեմ նաեւ կանոնադրության օրինակելի նախագծին անդրադառնալ։ Շատ ուրախ եմ, որ մեր ասոցիացիային դիմեց նաև նախարարությունը, խնդրելով, որ մենք նույնպես մասնակցություն ունենանք հանրային քննարկմանը, մեր դիտարկությունները եւ առաջարկությունները այդ փաստաթղթի վերաբերյալ ներկայացնենք։ Ինձ համար շատ ցավալի մի կետի հասանք, դասիրակի պարտականությունների նկարագրությունը։ Գուցե ես հիմա այսպես ինչ-որ բառեր ճիշտ չարտահայտեմ, բայց ընդհանուր միտքը նաև, որ մենք առաջարկեցինք, որ այդտեղ որպես առաջին կետ պետք է մտցնել, որը որ չկար նշված, որ դասիրակի անմիջական գլխավոր առաջին պարտականությունը երեխայի ֆիզիկական եւ հոգեբանական անվտանգությունը ապահովելն է։ Եթե չի չամրագրվի սա, ստացվում է, որ օրենքի առաջ ոչ մեկը պատասխանատու չէ, հա, առաջի հերթին պետք է ամրագրել, որ եւ հոգեբանական եւ ֆիզիկական անվտանգության եւ առողջության պատասխանատուն է դաստիրակը, դայակը, անմիջապես աշխատող երեխայի հետ, հետո նոր ներկայացնել մյուս պահանջները, կրթությունը համապատասխանի եւ նման բաներ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես ցանկանայի, որպեսի բանախոսներ անդրադառնային Տիկին Խաչատրյանը նշեց տեսախցիկների մասին, այս հարցին դիտարկմանը անդրադարձել էր նաև նախկին նախարար Արայիկ Քարությունյանը, երբ հետաքրքրվել էին արդյոք դիտարկվում է, հա, տեսախցիկներ տեղադրելու հարցը, նշել էր, որ դա վատ պրակտիկա է համարում եւ հոգեբանական խնդիրներ կարող է առաջացնել։ Սա որպես վերահսկողական մեխանիզմ որքանով է ճիշտ համարում։ Ես կուզեմ մի փոքր օրինակ վերեմ։
Բառացիորեն վերջերս մեզ մոտ կատարված իրադարձությունից նորից եմ ասում, առաջին հերթին այո, վատ պրակտիկա է, ես դեմ եմ, որ լինի առցանց դիտում ծնողների կողմից, դա կսա ստացվի, որ մենք ապահովում ենք նոր սերիալ Հայաստանում եւ իրականում այո, շատ կխանգարի մեր աշխատանքին, բայց պետք է տեղադրված լինեն տեսաձայնագրիչ սարքեր բոլոր մանկապարտեզներում եւ տեսաձայնագրությունը պետք է անհրաժեշտության դեպքում հասանելի լինեն մասնագետներին, մասնագիտական թիմերին, ծնողներին ըստ կարիքի։ Ես սրանք համարում եմ շատ տարբեր բաներ՝ առցանց դիտումը եւ տեսաձայնագրություն ունենալը, որը որ անհրաժեշտության դեպքում մենք մի փոքրիկ դեպք ունեցանք այս վերջերս, որ մեզ մոտ ծննդյան տարեդարձ էինք նշել, իսկ մեզ մոտ սովորությունը այսպես տարեդարձի արարողությունը առավոտյան ժամին ենք այսպես քանի բալիկները թարմ են, երկու պարով ամեն ինչ իրականացնում ենք, իսկ տորտը ուտում ենք քնից հետո, որպեսզի ճաշի ժամին ճաշից առաջ չուտենք եւ դա չխանգարի, եւ այսպիսի մի արձագանք եղավ ծնողներից մեկի կողմից, որ երեխան տանը ասել էր, որ մենք այդ տորտը չենք կերել, որը որ մենք ծնողներին տրամադրել էինք նկարները եւ տեսաձայնագրությունը, որ մեզ մոտ այսպիսի միջոցառում էր անցել։ Քանի որ մենք ունենք տեսաձայնագրող սարքեր եւ ծնողը ժամանակին էր մեզ դիմել այդ խնդիրով, ես ուղղակի հրավիրեցի ծնողին, նաեւ սքրինշոթեր արեցի տեսաձայնագրությունից եւ ծնողը համոզվեց, որ իրոք երեխաները օգտվել են այդ ամեն ինչից ուղղակի քնի ժամից հետո։ Սա է մեխանիզմը, որը որ ես եմ առաջարկում, այո, ես դեմ եմ ծնողը առցանց ամբողջ օրը նստի հետևի, որովհետև դա շատ լուրջ աշխատանքային խնդիրներ կառաջացնի եւ այն խնդիրները, որը որ նախկին նախարարն է։ Բայց պետք է ունենալ եւ ապահովել ծնողներին եւ ցանկացած խնդիր փարատել։ Գիտեք, այստեղ խնդիրը վստահության մեջ է։ Եթե ծնողը վստահում է այն համակարգին, այն հաստատությանը, որտեղ որ իրեն գնացել են, այսինքն այն, որ ես նշեցի, ծնողը ճանաչում է մասնագետներին, ովքեր որ աշխատել են երեխա, աշխատում են երեխաների հետ, ծնողը ներկա է եղել մի առ ժամանակ, լինի 1 շաբաթ թե 1 ամիս, ադապտացիայի շրջանը այնպեսին է, որ շատ առանձնահատուկ է, յուրաքանչյուր երեխա ունի իրեն բնորոշ ժամանակաշրջան։ Այդ դեպքում նման խնդիրներ չեն առաջանա, երբ որ կա փոքր վստահություն, կարծում եմ նաև չի լինի գաղտնի ծայնալսումներ, որովհետև ծնողը կիմանա, որ ցանկացած հարցով, որ դիմի տնօրինությանը, կստանա ոչ թե կտրուկ պատասխան կամ քողարկող պատասխան, որ ամեն ինչ լավ է, այլ պետք է կառույցը ընդհանրապես նախադպրոցական լինի, պետական թե մասնավոր, պիտի բաց լինի խնդիրները քննարկելու եւ լավագույն լուծումներ գտնելու։ Այնպես չի, որ որևիցե մեկս երբևիցե որևիցե մի խնդիր կամ սխալ չեն գնացել, բայց մենք ընտրում ենք գիտակից մարդիկ ընտրում են խնդիրները քննարկելու եւ լավագույն լուծումներ գտնելու ճանապարհը եւ ոչ թե քողարկելու կամ հարցատվելու։ Շնորհակալ եմ Տիկին Անտոնյան, խնդրեմ ձեր տեսակետը եւ տեսախցիկների տեղադրման եւ ընդհանուր առմամբ չափորոշիչ, ինչ չափորոշիչներ են, հա։ Ես եմ աշխատում կենտրոնում, իհարկե աշխատում ենք շատ դժվարին վիճակում գտնվող երեխաների հետ, ներառյալ ընտանիքում կամ փողոցում սեռական բռնության ենթարկված երեխաների հետ, շատ բարդ կոնտինգենտի հետ ենք աշխատում, բայց ես շատ դիսկոմֆորտ կզգամ, եթե աշխատեմ, իմ գործը անեմ տեսախցիկների առջև։ Գիտեք, տեսախցիկների առջև կլինի ինչ-որ դիսկուսիա վարել, իրար հետ ինչ-որ բան քննարկել եւ այլն, բայց մարդը պիտի վստահ, ոչ թե ցուցադրական աշխատի, մի բացառեք, որ եթե տեսախցիկա, շատ բան կարա լինի ցուցադրական։ Այո, հատուկ ասում ես հենց դրա համար, որ նայողները բավարարվեն, այսպես ասած։ Շատ ճիշտ ասում մեր գոլեգան Նելին, փոխադարձ վստահության այդ մթնոլորտի հետ կապված ոչ մի վերահսկողություն դեռ հայտնի չի մեր փորձում դեպք, երբ որ լավ մտածած վերահսկողությունը նվազեցնում է ռիսկերը, նման բան չկա։ Վերահսկողությանը մարդիկ արագ հարմարվում են, վերադասավորվում են, այսպես նշան, հա, վերադասավորում են այնպես, որ հարմարվեն վերահսկողի պահանջներին, բովանդակության մեջ ամեն ինչ գրեթե փոմերով նույնն է։ Դրա համար կոմպետենտությունը ես ավելի կարևոր չափանիշ եմ համարում, եւ եկեք չմոռանանք, եթե Վիկտորիայի նման ծնողները հետաքրքրված են եւ իրանց երեխաների հետ նույնիսկ կարող են ապահովության համար լսել եւ այլն,
Այնտեղ որտեղ ես եմ աշխատում, ինձ ցույց է տալիս, հարցերը նայել նաև այն մյուս տեսակետից. Իսկ ինչ անեն այն երեխաները, ում ծնողները այդ հնարները չգիտեն, իսկ ինչ անեն այն ոչ այնքան երջանիկ երեխաները, ում ծնողները կամ չեն հասցնում, կամ չեն կարևորում, կամ չեն գիտակցում, կամ պատրաստ չեն զգում, կամ իրենց ցույց չեն տա դա անել, կամ երբևէ երկխոսության անհարմար կզգանունից երկխոսության մեջ մտնել մասնագետի հետ, որովհետև կա ավանդույթ, կա մանկապարտեզ և կա մասնագետ, ես իմ երեխային բերել եմ, տվել եմ մասնագետի ձեռքը, ես ուզում եմ հանգիստ լինել իմ տանը, ոչ թե վերահսկել այդ մասնագետի աշխատանքը, կամ հարցնել բախվորած, ոնց եղավ, ինչ եղավ. Ինձ թվում է պիտի կառույցը, ծառայություն մատուցող կառույցը պիտի թափանցիկություն ունենա. Եվ թափանցիկությունը կարելի է ապահովել ոչ թե ուղղակի վերահսկողության մեթոդներով, այլ երկխոսություններ ձևավորելու միջոցով։ Ինչու հնարավոր չի, օրինակ, տնօրենը ինքը ամենօր երեխաների, հա, ճանապարհելուց, տուն ճանապարհելուց երեխաների դեմքի արտահայտությունից, տրամադրությունից ու իր փորձը հաշվի առնելով, մոտավորապես պատկերացնի, թե այսօր երեխեքի օրը ոնց է անցել։ Ինչու հնարավոր չի, օրինակ, ծնողներին հավաքել ժամանակ առ ժամանակ, ընդ որում այդ դեպքում նաև հնարավոր կլինի պասիվ ծնողներին մասնակից դարձնել գործընթացներին, հարցնել, երեխաների ինչ տպավորությամբ են գալիս, չզոքացնել այն ձեր ասած դեպքի հետ կապված, հա՞ն էլի, որ ասում եք իրականում այդպես չէր, բայց ասենք երեխեն կարա պատմի, գիտենք երեխեն կարա երևակայի, երեխեն կարա, այս ամեն ինչը հավասարակշռել ա ուզում, որևէ մի կոնկրետ մեթոդ, հատկապես վերահսկողականը այդպես շատ ասելով, մեզ երբեք չի ապահովում որևէ թափանցիկություն, դա բաց խախոսությունն ա ավելի շատ, իրար հետ նստել և խոսելը, որովհետև ծնողը և դաստիարակը միասին հանուն երեխայի են աշխատում։ Ուղղակի այստեղ դաստիարակը, հատկապես երբ խոսում վճարովի ծառայության մասին, ծնողը մի հատ էլ վճարում ալրացուցիչ, ուզում է համախոհ ունենա և ուզում է վստահ լինի, որ այն մեթոդերը, որ իր համար հասկանալի ու ընդունելի, եկեք ընդունենք, որ կարող են լինել ծնողներ, որ դաստիարակության մեր առաջարկների հետ համաձայն չլինեն։ Այդ երկխոսության միջոցով, ինչու հատկապես այսպես, ձեր երեխայի դեպքում այդ անհատական մոտեցմամբ, ծնողի օր ունենալ, ծնող երեխայի իրար հետ հոգեբանը նստի միասին դիտարկի, այսինքն ինքը հաստատությունը պրոակտիվ լինի ծնողների ներգրավման մեջ, ոչ թե մենակ ակտիվ ծնողները վերահսկել, ասածը սա է։ Ինչ վերաբերում է վերապատրաստման հաստատությունների, մեր երկրում արդեն ավանդույթ է դարձել այս վերջին շրջանում, եթե մի բանից ոչ ենք, ուղղակի փակում ենք։ Իսկ ես թվում է, եթե մի բանից, դրանք ինստիտուտներ են, ես ինստիտուտ, հասարակական ինստիտուտ նկատի ունեմ, վերապատրաստման կառույցները, որպես այդպիսի, կարող է այսօր մեզ չեն բավարարում իրենց բովանդակության, իրենք գուցե նորացման կարիք ունեն, վերանայման կարիք ունեն, բայց որևէ մեկ կժխտի, որ մասնագետները կարիք ունեն պարբերական գիտելիքների թարմացման, ինչ որ մի ձև պիտի մտածեք, կամ այդ ինստիտուտի աշխատանքն ենք արդիականացնում, վերանայում, բովանդակությունը հարմարեցնում այսօրվա մասնագետների պահանջներին և ծնողների ակնկալիքներին, կամ չգիտեմ, ինչ-որ մի այլ բան ենք մտածում, բայց ինչ-որ մի բան ասել, սա այլևս պետք չի ու վիրահատական մեթոդով ուղղակի դրանցից ձերբազատվել, որովհետև ընդեղ բակա մենեջմենտը, որովհետև ընդեղի գիտելիքը չի համապատասխանում այսօրվա պահանջներին, բովանդակությունը եկեք փոխեն, ոչ թե տարիներով, ավանդույթներով ձևավորված ինստիտուտները, որոնք պահանջ են բավարարել, հանրային պահանջ են բավարարել, ինչի են ժամանակին կարողացել ինչ-որ մակարդակ նվազագույն ապահովել, հենց հետ տեսակ աշխատող ինստիտուտներով, եկեք չաշխատողը դարձնենք աշխատող, ոչ թե վիրահատեն շպրտենք, հատկապես եթե վիրահատեն շպրտելուց հետո փոխարինող որևէ բան չենք առաջարկում։ Հիմա տեսեք, այս ֆեյսբուքյան բացախոսության պայմաններում Վիկտորիան ու շատ ծնողներ լիքը հարցերի պատասխան կարողանում են ստանալ ֆեյսբուքյան մակարդակում ու այնտեղ ով ասես կա։ Այնտեղ կա չգիտեմ ինչ մեթոդների տիրապետող մասնագետ, չգիտեմ ինչ մոտեցումների կամ ինչ քաղաքական իդեա, Facebook-ը ամենաքաղաքականացված հարթակն է դարձել հիմա։ Մեր երեխաները պիտի զերծ մնան այդ ամեն ինչից, ծնողները ազդվում են այդ ամեն ինչից, ինչ որ մի մասնագետ ասում է, գիտեք, վատ են վարվել ձեր երեխայի, մի ուրիշն ասում է, չէ, կարծում եմ այնքան էլ վատ չեն վարվել։ Այս մակարդակի, այս մակերեսայնության նման լուրջ խնդիրներ քննարկելը համարում եմ պրոբլեմ, համարում եմ այդ ինստիտուտների թերացումը։ Երբ որ ընդեղ թերացել ենք, այս ամեն ինչը թաց ծորի հետ հարնվելով, եկել է մակերեսային հանրային քննարկման տիրույթ, մասնագիտական հարցերը ներողություն, չեն կարա լինեն հանրային քննարկման տիրույթի, դա հատկապես մասնագիտական հանրույթի քննարկման առարկա է,
դժվար թե ես ինժեներական հարցեր կարողանամ օրինակ լավա մտածված կոնստրուկցիան թեված։ Ես ուղղակի սպառող եմ, սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ սպառող։ Ինձ պետք է լավ որակի մանկապարտեզ, որից ես ծառայություն ստանամ։ Ինձ պետք է լավ որակի սոցիալական ծառայություն, որտեղից ես ծառայություն ստանամ։ Միակ բանը, որ ես կարող եմ անել հանրային տիրույթում, բավարարվածության մակարդակի ստուգումն է։ Արդյոք սպառողները բավարարված են այն ծառայությունից, որը ստանում են։ Բայց մասնագիտական հարցերի քննարկումը, մեթոդը ճիշտ է, սխալ է եւ այլն, ինձ համար այդ հասկանալի չի, անկեղծ։ Նույնիսկ չգիտեմ արձագանքին նման գրառումների թե չարձագանքին։ Լավ հասկանալով ծնողներին, որ տեսեք, մի ուրիշ խնդիրեր կա, ծնողներ կան պրոակտիվ են, իրանք փնտրում են հարցերի պատասխան եւ իրանք գտնում են այդ հարցերի պատասխանները։ Բայց ես միշտ դարձյալ երևի այդ իմ աշխատանքի բնույթից ազատ, իմ հայացքը ավելի շատ, իմ ֆոկուսը ավելի շատ ոչ թե ծնողների վրա է, ովքեր կփնտրեն, գուցե մի օր կգտնեն իրենց հարցերի պատասխանը, այլ այն ծնողները, որ չեն գիտակցում, որ այդ հարցերը կան եւ այդ հարցերը պետք է իրենց հետաքրքրի։ Այլ այն ծնողների համար, որ ամոթ են զգում կամ այդ ռիսկը չունեն հարցեր բարձրացնելու եւ այլն, ուրեմն լուծումը որտեղ է։ Ես շատ ուրախացա, որ դուք ասոցիացիա եք ձևավորել։ Ավելին կարաչարկեի, որ մարդկանց հետ, երեխաների հետ աշխատող կառույցները, անկախ նրանից, որ պատուհանից են խնդրին նայում, մանկավարժի պատուհանից են նայում, հոգեբանի պատուհանից են նայում, սոցիալական աշխատողի թե մի այն, նրանք լավ կլինի, որ դաշտ կա ընդհանուր, որտեղ համագործակցության իսկապես շատ մեծ հնարավորություններ կան եւ շատ մեծ պահանջ, հասարակական պահանջ։ Ծնողի հետ սոցիալական աշխատողն է աշխատում, դուք աշխատում եք երեխայի հետ, երեխայի անձի հետ աշխատում է հոգեբանը, սրանք տվյալները, որոնք ամբողջացնում են պատկերը։ Այդ դեպքում փոխանակ սև սպիտակ, այո ոչ, մակերեսային միջոր հարցադրումներ դրվեն ու քննարկվեն, հարցը կնայվի համակողմանին, եւ ծնողների շահերից, եւ մասնագետների շահերից, եւ առաջին հերթին իհարկե երեխաների շահերից։ Մենակ այս տեսակ քննարկումներն են, որ հավասարակշռված կարծիքներ կձևավորեն հանրության մեջ։ Միջդեռ մենք հիմա տեսեք, կարող է այս ձայնագրությունից հետո շարժում առաջանա մերժել բոլոր մասնավոր մանկապարտեզները։ Լավ բան ասա, իհարկե ոչ, որովհետև լավերն են կա ու շատ կան հավանաբար, հա, կամ ընդհանրապես մերժել, չգիտեմ, այսինչ դիպլոմով մարդկանց ընդունել է այս բոլոր, այսինքն այս Facebook-յան քննարկումները կարող են բերել այնպիսի իրավիճակների, որոնք ավելի վատացնեն կամ շատ ծայրահեղականացնեն։ Մտածում եմ, որ ճիշտ կլինի, որ մասնագիտական հանրություն նման հարցերը քննարկել, եւ այո, մասնագիտական հանրույթի հետ ծնողների հանրույթը խոսի։ Ծնողների հանրույթը ներկա լինի, որտեղ ինքնասպառողը է ծառայության, ինքը իր պահանջները ներկայացնի, ինքը իր ակնկալիքները ներկայացնի, նաեւ քիսի պատասխանատվությունը, որտեղ եթե ես եւ դուք նույնիսկ շատ լավ ցույց ենք անում այդ երեխայի հետ, քանի այդ երեխան գտնվում է մեր աչքի առջև, երբ որ ես երեխան վերադառնում եմ տուն, ներեցեք, ես չգիտեմ ինչ հասկանում տանը, ինչով է դա, եւ երեխայի մոտ երկարտատություն է առաջանում։ Ես կարող եմ ավելի բաց ու ավելի համագործակցող մեթոդով եմ սիրում աշխատել, եւ երեխան սիրում եմ ես ամեն ինչի մեջ իր մասնակցությունը ապահովել, տանն ասում են նո, անցում նստի, խելոք նստի, ձայն չհանես, եւ ինչ, ես երեխամոց պիտի, հա, շարունակությունը պատկերացրեք։ Մենակ չվերցնենք այն դեպքը, որ ճնշում կա մանկապարտեզում եւ լավ վերաբերմունք կամ քաջալերով վերաբերմունք ընտանիքում, կարալի հակառակը, չէ՞։ Մենք շատ ավելի շատ դեպքեր ունենք, երբ որ մանկապարտեզում քաջալերանք կա, եւ ցավոք սրտի ընտանիքում ոչ միայն քաջալերանք չկա, այլ ճշումը բռնություն կա։ Այս երեխեք ուղղակի մեղք են մեր այս երկաթված մոտեցումների։ Ուրեմն պիտի այդ հանրույթը իրար հետ խոսի, որ միասնական ինչ որ ընդունելի նվազագույն ստանդարտներ մշակի ու դա դառնա պարտադիր բոլորի համար։ Դա ինչպես եք պատկերացնում այդ հանրույթի ձևավորումը, այսինքն պետք է քաղաքականություն մշակողը զբաղվի, ով պետք է դա անի։ Ինքնակազմակերպվելու հարց է դա։ Մենք ինքնակազմակերպվել ենք, հանրույթը ստեղծված է։ Այո։ Եվ հենց մեր հազար ներողություն, ես նախադասնել ասեմ ու ձեզ տամ հնարավորություն, ընդհանրապես առաջավոր փորձը ցույց է տալիս հետևյալը։ Չափորոշիչների մշակումը ոչ թե պիտի մշակվեն ինչ որ մեկի կաբինետում, ինչքան էլ բարձր տեղակայված լինի այդ կաբինետը, դա պիտի մշակվի մասնագիտական հանրույթի կողմից, եւ դա դառնա նվազագույն չափորոշիչ բոլորի համար։ Անշուշտ իվերջո պիտի գնա ֆորմալ ձևով հաստատվի համապատասխան կառույցի կողմից, բայց մշակումը չպիտի թելադրանք ունենա մեջը, մշակումը պիտի լինի որպես ներքևից պրակտիկայից եկող մի բան, որը շուրջը կոնսոլիդացված կարծիք կա, որտեղ մարդի երկար քննարկումներով եկել են այդ եզրակացության ու նոր դառնա դա չափանիշ։
Եթե թույլ կտաք երկու հակադասություններ ես ավելացնեմ, Այոտիկին Խանգելյանը իր շուրջ համախմբել է մի մեծ անկավարժական համայնք, որոնք իրենց ուժերով, իրենց փորձով կիսվում են, նպաստում են բոլորիս իրազեկմանը, վերապատրաստմանը, մասնագիտական ունակությունների և հմտությունների ամրապնդմանը և որակի բարձրացմանը։ Նույն գործով զբաղվում է նաև մեր նորաստեղծ ասոցիացիան, որի նպատակներից մեկը բարձր որակի վերապատրաստումներ և մշտական վերապատրաստումներ, սեմինարներ, քննարկումներ մասնագիտական կազմակերպել, որովհետև այո, վերջի վերջում այս ամենը արվում է մեր և մեր երեխաների համար, իմ, ձեր և մյուսների։ Ուղղակի մի բան կուզեմ ավելացնել, հորդորել բոլոր ծնողներին, հասկանալով ես ինքս լինելով երկու բալիկի ծնող և 90 բալիկի նույնպես ծնող, կարելի ասել, խնդրում եմ ձեր երեխաների իրավունքները պաշտպանեք օրենքի շրջանակներում և սահմաններում։ Ես հասկանում եմ, որ սա այնպիսի սիտուացիա է, որ դուք պատասխան չեք ստացել, ծայրահեղ քայլի եք, բայց ես շատ վախենում եմ, որ սա կդառնա հասարակական պրեցեդենտ, որ նորից եմ ասում, խոսքը մասնավորի և պետական մասնակման մասին չի, մենք գիտենք սարսափելի դեպքեր նաև տարբեր տեղերում կատարվել։ Դիմեք տնորենին, դիմեք խմբավարին, դիմեք խնդրեք գնացեք ներկա եղեք, բայց գաղտնա լսելը օրենքի հետ խնդիրներ կարող են լինել և ես որքանով որ տեղեկացված եմ, ոստիկանություն դրանով հնարավոր է դիմել, բայց դատարանում միշտ չի, որ կարողանաք ձեր շահերը գաղտնա լսումով պաշտպանել։ Դրա համար ամեն դեպքում ճիշտ է գործել օրենքի սահմաններում և ինչքան որ պետքա պաշտպանել ձեր երեխաների իրավունքները և երբևիցե ոչ մի տեղ չլինեն նման իրադարձություններ, բայց նաև հարգենք և պաշտպանենք մասնագետների իրավունքները և օրենքը։ Ես ուզում եմ հենց այդ մասին անդրադառնալ, շատ հետաքրքիր է, որ մենք շատերս իրար նման ենք մտածում։ Հարգելի Վիկտորիա, ուրեմն դուք շատ քիչ օր եք տարել մանկապարտեզ ձեր երեխաներին և շատ արագ եք որոշել արդեն պարզել ընդեղ հարաբերությունները։ Ես նաև անհանգստանում եմ այն ներսի աշխատողի համար, որ աջակցել է ձեզ, որովհետև եթե ինքը իր կոլեկտիվի համար ցավում էր, ինքը առաջին հերթին պետք է ձեզ հանգստացներ և այդ ամենի մասին տեղեկացներ տնորենին։ Եթե գործում է, ներսից աջակցող չի եղել, դա պես էր գրված, որ ամեն դեպքում ձեզ ուզում են ծնողները մի քիչ համբերատար լինեն, այնպես չի, որ մենք մասնագետներ, այսպես ասած, անհանգստություններ չունենք ծնողական կրթության վերաբերյալ, չէ՞ որ շատ անգամ բերում են մանկապարտեզ այնպիսի ինքնասպասարկման թույլ կարողություններ ունեցող երեխաների, ինչի ենք մենք մտածում, որ միայն մանկապարտեզն է պատասխանատու ամեն ինչի համար։ Օրինակ, 3 տարեկան երեխային բերում են մանկապարտեզ, ինքը չի կարողանում ինքնուրույն հանդել, սանհանգույցից օգտվել, գթալը բռնել, և ինչ ասենք, մենք կարող ենք հասցնել, ասենք 30 երեխային նախկին թիվն եմ ասում, երկու աշխատակցով այդ բոլոր ինքնասպասարկման հմտությունները սովորեցնել, այսինք ստեղ երկու ստեկ խնդիրներ են, որ պետք չի միայն ամեն ինչը նախադպրոցական հաստատության վրա գցել, միանգամից ասեմ, որ ես դեմ եմ այդ ձայնագրման, տեսանկարահանման պրոցեսին, քանի որ նա լրիվ այլ ուղղությամբ կտանի մեզ, ես կողմ եմ, որպեսի տնորենը և մեթոդիստը, եթե կան մեթոդիստներ մանկապարտեզներում, ականջները բաց և աչքերը բաց լինեն և իրենք անթատ պտտվեն մանկապարտեզում ամբողջ աշխատանքի պրոցեսի ընթացքում։ Նաև պարբերաբար մանխորհուրդներ լինեն, ոչ թե մանխորհուրդներ են մեր իմացած են տարբերակով ձևական, առրեալ խնդիր առաջացավ, հենց էլ պահին հավաքվեն, քննարկեն և գտնեն լուծումը, որպեսի չկուտակվի և դառնա ինչ-որ մեծ ձնագնդի։ Եվ որ առողջ մթնոլորտ է, առողջ քննարկումներ կան մանկապարտեզում, մասնագիտական աճի մասին մտածում են, ինքնակրթությամբ բոլորն են զբաղված, ծնողները իրենց
ամբողջ գործունեություն թափանցիկ տեսնում են, մասնակցում են, այդ դուք կարող եք մանկապարտեզների էջեր մտնել, տեսնել, որ ինչպես են ծնողները բոլոր պրոցեսներին, եւ կրթական, եւ ժամանցի, եւ նաեւ աջակցության տարբեր խնդիրներում մասնակցում եւ իրենց ներդրումը ունենում։ Եթե մենք չդարձանք երկողմ իրար վստահող հանրույթ, մենք չենք կարող հաջողություն ունենալ ոչ ծնողները, ոչ մանկապարտեզը։ Մանկապարտեզը բաց պետք է լինի, ոչ թե բաց այն աշճանի, որ իր թերությունները ցուցադրի, այլ բաց իր հիմնական գործառույթը կատարելու համար։ Եվ ես Տիկին Անտոնյանի խոսքը շարունակեմ, սրանք մեր երեխաների կրթության և զարգացման չափորոշիչներն են 0-6 տարեկան։ Ես ցավում եմ, բայց շատ մանկապարտեզներում և և մանկական կենտրոններում տեղյակ չեն և չեն օգտագործում, չնայած մեր բազմաթիվ ջանքերին, բազմաթիվ վերապատրաստումներին, որ այս ձեռնարկը ստեղծվել է Տիկին Անտոնյան հենց այն ամենա լիարժեք տարբերակով։ Այստեղ մասնակցել են և առողջապահության ոլորտը, և հոգեբաններ, և մանկավարժներ, և դասյարակներ առաջի օղակից, և ես ինքս անձամբ իմ գործընկերոջ հետ մասնակցել եմ չափորոշիչների վալիդացիա կոչվող գործառույթին։ Մենք գյուղերով մանենք եկել, պտտվել ենք, գտել ենք մանկապարտեզ հաճախող, չհաճախող, գյուղական բնակավայրի, քաղաքային բնակավայրի, տղա, աղջիկ, մեծ գյուղ, մեծ քաղաք, փոքր գյուղ, փոքր քաղաք, այդքան ուսումնասիրություններ մենք տրամադրել ենք ամբողջ հանրապետությունից, մեզ նման շատ մարդիկ, նոր են ստեղծվել այս չափորոշիչները։ Տնօրենը ուսումնական տարվա սկզբին պարտավոր է ծնողների հետ կազմակերպել ոչ թե ծնողական ժողովներ, ժողով ասած հասկացություն մենք վերացրել ենք, այլ ծնողական հանդիպումներ, հաճելի, կարճ, և տարվա սկզբին ինքը պետք է տեղեկացնի, որ հարգելի ծնողներ, կան այսպիսի չափորոշիչներ, մենք առաջնորդվում ենք երեխաների տարիքային չափորոշիչներով, սա ամենակարևոր փաստաթուղթն է, որ դուք իմանաք ինչ ակնկալիքներ պետք է ունենաք, մասնագետը ուղղորդվի այդ չափորոշիչների տված նպատակներով։ Այսինքն, եթե մենք մասնագետներ դեռևս չենք ճանաչում այս գիրքը, չենք օգտագործում, և էլի մեր կյանքը կապել են գեղեցիկ գրագրությունների, ինչ-որ թղթաբանության հետ, և չենք հասկանում մեր աշխատանքը, որն այդ ժամանակը թրչում է, իսկ երեխան մեզ է սպասում, ինքը մեր ակտիվ գործողություններին է սպասում, ոչ թե գեղեցիկ լրացված պլաններին։ Այդ ժամանակ անցել է, մեր ժամանակներում այսպիսի բան չպետք է անենք այլևս։ Եվ նաև համաձայն եմ Տիկին Անտոնյանի ասած այն խոսքերին, որ ցանկացած փաստաթուղթ, որը ստեղծվում է նախադպրոցական առաջին օղակի համար, մանկապարտեզի համար կամ մանկական կենտրոնների դասիրակների իրականացնելու համար, մեզ վերևից սենց ուղակի գալիս է որպես դատավճիռ։ Մեր մասնակցությունը, մեր մասնագիտական դիտելիքները, Հայաստանի ամբողջ մասնագիտական հանրույթի մասնակցությունը նախադպրոցական, այս փաստաթղթերի մշակմանը, տեսեք, վերջերս նաև եղավ արտաքին և ներքին գնահատման վերաբերյալ այդ փաստաթուղթը, կանոնադրությունը, այսինքն, եթե նելի ենք շատ ապրեն, որ մասնակցել են, ասոցիացիան ստեղծել են, և կանոնադրության քննարկումներին մասնակցում են, նախարարություն դնում է հանրային քննարկման, մի 10 օր այնտեղ ընդամենը տրամադրվում, և ով է նստում մասնագետներից և կարդում, և ինչ-որ մտքեր է իր մեջ առաջանում, և առաջարկություններ անում, այդպես չեն քննարկում, հավաքում են մասնագետներին, բոլորը ծանոթանում են, և մտքերի գրոհ է սկսվում, նոր առաջանում են այդ գաղափարները, որտեղ մենք փորձ ունենք, մենք շատ թանկարժեք փորձ ունենք, այդ փորձը օգտագործեք, հարգելի պաշտոնյաներ, իսկ դուք արհամարում եք կրթության առաջին օղակի, հանրակրթության առաջին օղակի ներուժը ամբողջ Հայաստանի մասշտաբով, իսկ Հայաստանը միայն Երևանը չէ, Հայաստանը այն բոլոր մարզերն են, և հավատացեք, մարզերում կան այնպիսի մանկապարտեզներ, որտեղ առանց որևէ ակնկալիքի երեխաներին երջանիկ կրթություն են ապահովում։ Մեր ունեցած հնարավորությունների սահմանում, մենք էլ բնություն ունենք, մենք էլ շատ լավ պայմաններ ունենք, որ քաղաքում չունենք, քաղաքում ասֆալտը ուղղակի սպանել է բոլորիս, մենք էլ դրական շատ կողմեր ունենք, բայց մեր ներուժը չի օգտագործում,
Ես չեմ ուզում, որ մեր հաղորդ այսպես այս հանդիպումը դառնա հերթականը, որ ինչ որ բան պատահեց եւ մեր երեխաներին նեղացրեցին եւ մենք անհանգստացանք, փակեցինք այս թեման եւ այս թեման նորից հավերժ փակվեց։ Մինչեւ հաջորդ դեպքը կամ թունավորումը, կամ ինչ որ չգիտեմ ինչ վիճակը, եկեք դեմքով շրջվեք դեպի մանկապարտեզ։ Ինչի մի անգամ հարց չբարձրացվում, ինչու է Երևանի մանկապարտեզ հաճախող երեխաները անվճար են հաճախում, ես սնվում են 8000 դրամի, իսկ մարզերում սնվում են 4000 դրամի եւ ծնողը վճարում է։ Օրինակ սահմանամերձ մարզերում։ Եկեք մի հատ նստենք միասին, քննարկենք եւ մենք պարադիգմա կրթական հիմնադրամի աջակցությամբ ներկայացրել ենք ծրագիր համայնքային ապակենտրոնացված Edcamp կազմակերպելու, ուսուցչական համաժողով կազմակերպելու առումով, հենց նախատպոցական ոլորտի համար։ Հիմա Նելիենց հետ մասնավոր ոլորտ, պետական ոլորտ չկա մեր մեջ այդպիսի տարբերություն։ Մենք անթադ քննարկումներ ենք ունենալու եւ հրավիրելու ենք այն պաշտոնյաներին, ովքեր, եթե գտնենք, ով է պատասխանատու մեր ոլորտի համար, որտեղ այդպես չեն կարող գտնել այդ մարդուն։ Այդ դա նորմալ վիճակ չի, որ նախարարության նախադպրոցական բաժնում չկա մեկը, որ առաջնորդ լինի, որը գա դեպի մեզ, որը լսի մեզ։ Իրավիճակը պետք է փոխել եւ այս դարը տարին մենք ճանապարհենք, մոռանանք այն բոլոր դժվարությունները, բայց կյանք շարունակվում է, մենք այս երեխաների առաջ պատասխան ունենք տալու։ Մենք այսպեսելու տարբերակ չունենք։ Շնորհակալություն Տիկին Հանգելյան, խնդրեմ Տիկին Անտոնյան։ Շատ կարճ մի կոմենտ թեև հաճույքով ցեսետ կխոսեի ժողովուրդ, որովհետև մենք ամփոփում ենք արդեն նույն պրոբլեմների շուրջ ենք աշխատում այսքան մարդ առանց իմանալու միմյանց, առանց ծանոթ լինելու։ Շնորհակալ եմ մեդիա կենտրոնին այս հնարավորության համար։ Այնուամենայնիվ մենք էստեղ ենք եկել, թե ինչպես պիտի օգնենք հա ծնողին, ով մենակ է մնացել համակարգի ինստիտուցիոնալ կառույցի դժվարության առջև եւ հարց ունի լուծելու։ Երեխաները վնասվել են, չգիտեմ կհաստատվի չի հաստատվի, դա դնենք մի կողմ, բայց նշում է տրամադրության անկումներ եւ ներողություն անտրամադրիր երեխաներ եւ իհարկե ինքը բավարարված չի ստացած ծառայությունով։ Ճանապարհ համար մեկ, վստահ եմ նոր մտածած կլի փոխել մանկապարտեզը։ Բայց ուրիշ երեխաների հետ կարող է նույն բանը տեղի ունենալ, հա, գուցե արդեն ըստ այդում այդ երեխաները այլևս չեն ընկնի այդ տհաճ վիճակի մեջ, բայց ուրիշ երեխաների նույն բանը սպառնում է, եթե բան չփոխենք։ Ես ուրախ եմ տեսնել, որ կան չափորոշիչներ, ներողություն, շատ լավ է, որ կան չափորոշիչներ, բայց ոնց հասկանում ենք, մշակված, որոնք իրարման մեջ դնող է պետք, և դրանցից դասեր քաղող է պետք, և դրանք բարելավող է պետք, պահանջները շարունակում է պրակտիկան ավելի հետ լինել, քան չափորոշիչը, ինչը շատ դժուար է։ Մոբիլ հասարակության մեջ չափորոշիչները համարի ամեն տարի վերանայվում են, այսինքն քանի որ հասարակության մեջ պահանջները ավելի են մեծանում, ըստ այդմ նվազագույն չափորոշիչը դառնում է մի քիչ ավելի քանացած տարի է, մի քիչ ավելի առաջընթաց և ավելի մեծ պահանջներով կան նախորդ տարի։ 18 թվականին արդեն վերանայվել է Տիկին Անտոնյան։ Նայ, բարբերաբար ինքը ուզում է վերանայել, այսինքն եթե դա առաջ ինքը մեզապես, այդ դեպքում իհարկե կարիք կունենամ սիպակ կնեմ վերանայել չափորոշիչը։ Իսկ մենք հիմա խոսում ենք մի բանի մասին, որ կան չափորոշիչներ, որոնք իրարված չեն, պարտադիր չեն լիցենզիայի համար և պարտադրված չեն։ Մի խնդրանք ձեզ, որ գուցե ճիշտ կլինեն նաև ունենալ ուղեցույց մեթոդական, ինչպես կյանքի կոչել չափորոշիչները, որտեղ չափորոշիչը կարծածողը միշտ է, որ կարողանում է ձեր ուզած ձևով մեկնաբանել, թե դա ինչա նշանակում։ Ես դա լավ գիտեմ մեր մասնագիտության չափորոշիչներից, ես դա լավ գիտեմ սոցիալական ծառայությունների ընդհանուր լայն լսված չափորոշիչներից, բայց դա շատ ճիշտ է նաև այս նախակրթական ծառայությունների համար։ Իսկ նա մասնագետներին օգնող բան կլինի, եթե մշակվեն, ինչպես օգտվեն, ինչպես իրավել չափորոշիչները, հա, մեթոդական ուղեցույց ստեղծած ստանդարտ ինչպես ոչ թե ուղեցույց, այլ պարբերաբար քննարկումներ, որովհետև ուղեցույցը կարող են չկարդալ Տիկին Անտոնյան, բայց երբ որ մենք պարբերաբար քննարկում ենք, իսկ չափորոշիչը մեկ անգամ կարդալու համար չէ, ինք աշխատանքային գիրք է, անթադ պետք է ծանոթանալ, իսկ երբ որ թիմը անթադ քննարկում է, անթադ տարբեր ոլորտներ, տարբեր մասեր են քննարկում, արդեն աշխատելը հեշտ է լինում։
իսկ ուղեցույցը ինքը տեղով ուղեցույց է, այնքան հեշտ, այնքան մատչելի, շատ հասանելի ցանկացած մանկավարժի։ Բակի ճանոթանալ է պետք եւ աշխատել։ Որ ձեւով այ եթե ասենք այդքան գրագրություն են անմատի, մեկ բառով մասնագետներ մասով ասեմ։ Եթե ես դրոցի մասնագետները եւ հավանաբար մանկապարտեզին ինչ որ շատ ծանրաբերված են գրառումներ անելու, որոնք բոլորը մեկ չի կարթում, իգիտես ինչի համար արվում, որը մեկ է փի օգնում, բայց ժամանակ տանելու։ Ո՞նց է եւ պարտադի պահանջելի մեկ բանկն ասել։ Բայց եթե այ այդ պարտադի պահանջելի մեկ դերձրվեր նաեւ ճապորոշիչների քննարկում, ճապորոշիչների շուրջ աշխատ պրակտիկ, այ պրակտիկան դա ո՞նց է, սոշապել, այս ինչ այրանքներ տայած։ Մոնխորոսները որը այն մենանեսոր խոսում ենք ծառայի դժգոհ ծնողի ինչպես օգնելու, հա, հարցի մասին։ Ես կմտածում եմ, որ այստեղ ճապորոշիչների մասը, այն մասը, որը վերաբերվում է ծնողներին, ծնողների հետ աշխատանքի մոտեցումներին, իրաց հետ քննարկում, ծնողը ոնց է ծանոթանալ ներքին ընդհատակարգերի մասին, աշխատանքը ոնց է կազմակերպում, ինչ արվում է, կտեսա պատվին, ընդաշարանը տեսա, երեխեքի քննելու տեղը տեսա, եւ այլն։ Բովանդակությանը ոնց է ծանոթանալ։ Այ եթե մանկապարտեզի ղեկավարությունը, իգիտե մեթոդական մասի պատասխանատուն կամ հենց մասնագետները խմբի, որ շփում են ամենօրյա առժանով ծնողների հետ, գտնեն այդ ձևը, թե ինչի ինչպես մեկնաբանել, ոնց ծնողին ներգրավել իրենց, այսինքն ոնց ծնողը իրազեկված լինի, ներսում ինչ ձևով աշխատանք արվում, ոչ թե մեթոդը, այլ ուրատանում, ինչ հաջողություններ ունի երեխան եւ դրանում ինչ կարիք ունեն։ Հաղորդակցած հաղորդակցումը պետք մասնագետ եւ ծնող, ու նաեւ ծնողին պետք է պարտավոր ամենապարտեզի ծնողին պայմանագիրը կնքելու առաջ, պայմանագրին կծի attachment, հա, այսպես լրացնի հավելված, որտեղ նկարագրված լինի, եթե ինչ որ մի բան այնպես է, ծնողը ինչ մեթոդներ ունի օգտվելու։ Ինչպես ինքը կարող է հարցը բարձրացնել, ում զանգտա, եթե խնդիր կա, ում զանգտա, եթե խնդրեմ ունի, եթե հարցի տիպից կախված, եթե ասենք երեխան էս տեղլացեցի, դեռ բարձր ու դասիլացի դասվել, բայց եթե երեխայի հանդեպ վերաբերմունքը ծնողի չի բավարարում, ինքը ուր կարող է դիմել, ում կարող է դիմել այդ հարցը, այսինքն բողոքարկման թափանցիկ մեխանիզմը պետք դնել, ոնց որ պայմանագիրն է կծել, պայմանագրին կծել, որտեղ ծնողը, հետաքրված ծնողը հաստատ կարող է նայել, ասել, ահա էսի գրած, այսինքն մինչև այս մեթոդին լսել, գաղտնալուծել, որը էթիկական հարցեր առաջացնում, միանշանակ իրավականը չեմ կարող ասել, իրավաբան չեմ, բայց հաստատ էթիկական խնդիրներ, դրանից հետո շատ դժվար է փող վստահող պայմաններում աշխատել։ Ինչպես նպատակը պիտի լինի ծնող դաստիրակ երեխա այդ երանգյունի փող վստահող հարաբերության ձևով, այդտեղ է որ կարուսուղական բան կծնվի։ Մնացած բոլոր դեպքերում կամ ես եմ ձեզ մեղադրելու, որովհետև ես ավելի ծերտախոսեմ, կամ դուք եք ինձ մեղադրելու, որովհետև հակառակ պատկերում։ Սա այդ ծերտ դիտակից, այդ անմաստ ինչ-որ կոնֆլիկտ մրցակցություն, դրա կարիքը չկա։ Փոխարեն պետք է համագործակցել։ Ծնողի հետ պետք է ուղղակի համագործակցել։ Ուտնողը պետք է անպայման ներկայացնել, թե մեր կարուսի հետ ոնց ապետք աշխատել։ Մեզ մոտ, եթե ավելացնեմ ու ավանդեմ, մեզ մոտ մենք խնդրում ենք, որ ծնողերը մասնակցեն։ Մենք խնդրում ենք, որովհետև այնքան բան ունենք ծնողին ասելու, թե ոնց փոխի իր վերաբերմունքը, որ երեխան իրան այսպես չզգա, այսպես օտարացած չզգա, այսպես դեպրիվացած չզգա եւ այլն։ Դրա թեթև տեսակները սովորական ընտանիքներում են։ Իմ դեպքերը ծանր են, բայց չեմ ասել։ Բայց դրա տարբեր դրսևորումները սովորական իրավիճակում են։ Այնպես որ ամենալավ ձևը ուղղակի բաց մարդկային, բայց կոմպետենտ հաղորդակցին ապահովելն է։ Կարուցը պիտի ամենադաղը դեր, դա իր պարտականությունը։ Իսկ եթե ծնողները, որոնք ակտիվ չեն կարող քննել, չեն կարող գտնել ինֆորմացիան, կամ չեն կարևորի նույնիսկ եթե իրաց երեխան ճնշված ատում գալիս է, բան ամեն մի կարույց պետք է ունենա, կարծում եմ, պատասխանատու մեր մասնագիտության լեզուն կոչվում է խոցական աշխատող։ Կարույցը կարա պատասխանատու առանձնացնի ընտանիքների հետ կապերի ապահովման համար, ընտանիքների հետ աշխատանքի համար, ու դա տարբեր է երեխանին ստորի, տասուլ, այդ աշխատանքը լրի ուրիշ ոլորտում է, այդ ծնողի մասնակցության ապահովումը, այդ ծնողի քաջալերումը, եթե քաջալերանքի կարիք կա, եւ հակառակը, ծնողի ամբիցիաների նվազեցումը, երբ որ զգում ես, որ դա այնքան էլ հավասարակշռված չի։ Մի խոսքով եղանկյունի ստացելը փրկություն կլինի։
Ես կոնկրետ առաջարկան եմ ներողություն Լիլիթ ջան, մենք նախաձեռնել ենք ծնողական մեծ հանդիպում, ժողով չենք ասում, որտեղ մենք այդ բառը չենք օգտագործում։ Մենք կհրավիրենք բաց հայտարարությամբ կդնենք, ինքը մեր խմբում արդեն դրված է, կհրավիրենք ծնողները, ովքեր ցանկանում են, եւ կներկայացնենք չափորոշիչներ եւ շատ հարցեր միասին կքննարկենք եւ կներկայացնենք ծնողների հետ համագործակցության մեր խմբի մանկապարտեզների փորձը։ Եվ նաև մի բան եմ ավելացնեմ, ես ընդհանրապես ընդունում եմ, որ ցանկացած ձեռնարկ, որ ստեղծվում է մանկապարտեզի մանկավարժների համար, պետք է անցնի մասնագետների, առաջին օղակի դասերակների, ամենակարևոր շարժիչ ուժն են իրենք, փորձաքննությունը, մասնակցությունը, ծանոթանան ձեռնարկին, նոր հրատարակվի, որտեղ մենք շատ ձեռնարկներ ունենք, այդ թվում նաև կրթության ազգային ինստիտուտի ստեղծած ձեռնարկները, որոնք քննության չեն դիմանում, որովհետև կոնկրետ սևագործ բանվորներին մեզ հաշվի չեն առել մեր փորձը երեխաների հետ։ Այս սա շատ մեծ խնդիր է, որ ապագայում նորից չսկսի այս պրոցեսը։ Հիմա այ կոնկրետ առաջարկի շուրջ հարգելի ծնողներ, մտածեք, օգնեք մեզ, համագործակցեք, սկսեք վստահել, պահանջել եւ վստահել։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ։ Եթե այլ լրացումներ չկան, ամփոփենք։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր ու արդյունավետ քննարկման համար։ Կարծում եմ բավական արդյունավետ էր այն ծնողների համար, ովքեր իսկապես չգիտեին, հա, այս պարագայում ինչպես պետք է վարվել։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը անցկացրեց արցանց քննարկում բռնության դեպքում մանկապարտեզում, ինչպես կանխարգել էլ թեմայով։ Մեր բանախոսներն էին Միրա Անտոնյան, ով երեխաների աջակցության կենտրոնի ղեկավար, Վիկտորիա Ռուստակյան, մեր ՊԱԿ մանկապարտեզ հաճախող երեխայի ծնող, Փարանձեմ Խանգելդյան, Նոեմբերյանի թիվ 2 մանկապարտեզի տնօրեն եւ Ների Խաչատրյան, Ինդիգամի զարգացման կենտրոնի համահիմնադիր, հոգեբան, մանկավարժ, մասնավոր նախադրոցական հաստատությունների ասոցիացիայի հիմնադիր խորհրդի անդամ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։ Հուսով ենք այստեղ հնչեցված խորհուրդները, դիտարկումները կյանքի կկոչվեն։ Հաջողություն։ Absolutely, that's what I'm saying.